առաջարկներ մեկ այն է, որ ցուցակների հրապարակման ինքը կողմ չի, այլ ինքն էլ առաջարկում է դավիթացյան նման ժամանակավոր ուսումնասիրել լրագրողները եւ դիտորդները։ Այս առաջարկը ընդունելի է ձեզ համար։ Որը վերաբերում է ցուցակների հրապարակման։ Ոմբուդսմենը ես եմ ծանոթացել ներկայացրել առաջարկությունը հրապարակի նախարարության։ Մենք այս ընթացքում բազմաթիվ առաջարկություններ են ներկայացրել, կարևոր է նաև ոմբուդսմենի առաջարկությունները, աշխատանքային համակարգը քննարկել, նաև առաջին դերսման լսելու ժամանակ, քննարկելու ժամանակ, նաև կանդրադառնալու ոմբուդսմենի բոլոր առաջարկների կապված ծուցակների հրապարակման և մյուս այն առաջարկների, որոնք տեղ են գտել ոմբուդսմենի առաջարկների մեջ։ Ուղղությունը մեղադրում է, որ իշխանությունների ներկայացրած օմբուդսմենը պաշտպանում է իշխանությունների տեսակետը։ Նորմալ է։ Որտեղ պաշտպան։ Այս հարցը առաջարկներով հենց։ Գիտեք, մենք նորից գնացել ենք մի քիչ ավելի քաղաքական քննարկումների դաշտ։ Օմբուդսմենը պաշտպանում է իշխանությունների տեսակետը, չգիտեմ, եւ այն եւ այն։ Դեռ քննարկումները ավելի շատ ձեր մեջ են մշտապես ասում եմ, որ պատրաստ ենք բովանդակային քննարկման ցանկացած առաջարկի, այդ թվում նաև ոմբուդսմենի անկախությանից, դա համընդհանուր իշխանության տեսակետի հետ, թե ընդդիմության տեսակետի։ Իսկ եթե այն մյուս առաջարկները համընդհանուր են ընդդիմության տեսակետը, ապա ոմբուդսմենը առնում է ընդդիմության տեսակետը, ոմբուդսմենը նշանակած մարդը։ Կարծում եմ, որ դրա համար ես փորում ենք զերծում ենք նմանատիպ երկխոսքերի ձեր քննարկումը ձեր փորձը բովանդակային դաշտում բոլոր հարցերի, բոլոր առաջարկությունների, մտահոգությունների պատասխանատու։ Բայց բովանդակային առումով տրամաբանական չէ, որ իշխանությունների ընտրած ոմբուդսմենը պետք է մեծ աշխով իշխանությունների ձայնը ստանա։ Իշխանությունների կողմից ընտրված չի ոմբուդսմենը, որովհետև ոմբուդսմենի ձայնը, եթե փորձում եք հաշվել, ապա միայն իշխանությունների կողմից չէ, որ ընտրված է ոմբուդսմենը, որովհետև եթե ձայները հաշվում եք, հին ձայներով են տրվել ոմբուդսմենը, կտեսնեք, որ ոմբուդսմենի ձայնը ընտրվել նաև այլ խմբակցություն։ Ես մեծ մասամբ դրան չեմ համաձայն։ Էական չեմ համաձայն։ Իսկ իշխանությունների կարիք ունեն ոմբուդսմենի պաշտպանության։ Հարցադրումի սկզբանե մի փոքր, որովհետև դրան են մեղադրում։ Սաբրանքի էլեմենտ է պատահում։ Չհանրադառնան դրան, բայց իշխանությունները կարիք ունեն առողջ բովանդակային քննարկումներ և տեսակետներ։ Պարոն Սահակյան, անդրադառնալ